Բարև ձեզ, հարգելի ուսանողներ, մի քանի օր առաջ ես հայտարարել էի, որ մոտորերս մտադրություն ունեմ, նոր ուսումնական տարվան, նոր առհասարակ շրջանին ընդառաջ դասախոսություն ունենալ 10 պատվիրանների վերաբերյալ լայվ ձևաչափով. Ես այս սովորությունը ունեմ, այսպես ավանդույթի իմեջում դուք առաջին անգամ չի որ տեսնում եք, մի քանի անգամ, հատկապես նաև երկու անգամ եղել է օգոստոսի վերջին նոր ուսումնական տարվա ընթառաջ թեմաներ, որոնք որ շատ հաճախ չեն արծարծվում, բայց իմ պատկերացմամբ կարևոր է, որ դրա մասին առնվազն մենք խորհենք և ունենանք, նաև եթե այնպես կստացվի, որ մարդիկ կգտնվեն, որ ցանկանան սրանով ավելի խորը զբաղվել, ես մեծ հաճույքով նաև կօգնեմ. 10 պատվիրանների մասին այս դասախոսությունը ես, կարելի ասել, բավական երկար ժամանակի ընթացքում եմ պատրաստել, որովհետև այս թեման կարծում եմ շատ հետաքրքիր է ժամանակակից աշխարհում ապրող մարդու տեսանկյունից, ժամանակակից Հայաստանում ապրող մարդու տեսանկյունից, երբ որ կարծեք թե ոչ մի բռնվելու տեղ չի մնացել, արժեքների լիակատար կործանում է տեղի ունենում և մենք չգիտենք թե ինչից կարող ենք սկսել այս ազատանկումից վերանալու գործ, ազատանկումը դադարեցնելու գործընթացը. Եվ այս առումով գուցե ինչ-որ գաղափարներ, ինչ-որ մարդկանց մոտ առաջանա. Ես կքաջալեր էի, որպիսի մարդիկ, ովքեր որ հետաքրքրված են, ավելի խորանան, որովհետև ուղղակի խորանալու հսկայական տեղ կա այս հարցի շուրջ, ցավոք սրտի սա մի թեմա է, որը մեզ չեն սովորեցնում ոչ դպրոցներում, ոչ բուհերում, մեր ֆակուլտետում մենք սրա մասին չենք անցել, և կարելի է պատկերացում կազմել զուտ անհատական մակարդակով հետաքրքրվելու դեպքում. 10 պատվիրանների արտահայտությունը շատերս լսել ենք իհարկե, բայց անձամբ ես, երբ որ փորձեցի հետաքրքրվել այս հարցով վերջերս, ինքս փորձեցի մինչև կարդալը հիշել, թե քանիսն եմ հիշում այդ 10 պատվիրաններից, 3-4 ստանդարտ պատվիրանները հիշեցի, մի սպանիր, մի շնացիր, մի գողացիր, այնինչ իրականում կային պատվիրաններ, որոնք որ ես չէի հիշում, որ այդպիսի բան կա այդ 10 պատվիրանների մեջ. Մինչդեռ այսօրվա իրավաբանության հիմքը կարելի է համարել հենց այս 10 պատվիրանները, ես այս թեզը փորձեմ նաև հիմնավորել, ընդ որում այսօրվա իրավաբանության ոչ միայն կրոնական առումով, այլև այսօրվա իրավաբանության աշխարհիկ պետություններում, նաև դրա մասին խոսեմ. Մենք 10 պատվիրանների հետ կապված ունենք մի քանի հարթություններ, մի քանի այսպես ենթա թեմաներ, ամենաառաջին ենթա թեման դա շատ փոքր անդրադարձ, թե որտեղից այս ամեն ինչը առաջացավ. Եթե դուք ուշադրություն դարձնեք Աստվածաշնչին, այսպես կոչված Հնգամատյանի երկրորդ գրքին, Մովսեսի կողմից, ինչպես ընդունված է համարվել, Մովսեսի կողմից գրված Հնգամատյանի երկրորդ գրքին, որը կոչվում է Ելից գիրք կամ Ելք հայերենով, ոչ մի կապ չունի համապատասխան դաշնքի հետ, և ուշադրություն դարձնեք, այնտեղ շատ հետաքրքիր պատմություններ են, և այս Աստծո կողմից 10 պատվիրանները շնորհելու պատմությունը շատ հետաքրքիր է. Նույն պատմությունը նկարագրված է իդեպ Հնգամատյանի 5-րդ գրքում, որը կոչվում է երկրորդ օրենք. Երկրորդ օրենք է կոչվում. Այսինքն երկրորդ և 5-րդ գրքերում նույն պատմությունը նկարագրված է որոշ տարբերություններով։ Ընդհանուր նայն է, որ այս
10 պատվիրանները շնորվել են Աստծո կողմից Լեռան վրա, որը ի դեպ ելից գրքում կոչվում է Սինալեր, իսկ երկրորդ օրենքում կոչվում է Քորեբ լեռ։ Այսօրվա մասնագետները գտնում են, որ Աստվածաշունչը գրող Աստվածաշունչի հեղինակները անկախ դրանից, թե մենք ինչպես ենք պատկերացնում, որ դա մարդկային ստեղծագործություն է, թե ինչպես ուղադավան քրիստոնյաներ պատկերացնում ենք, որ դա Աստվածաշունչ ստեղծագործություն է Սուրբ Հոգու կողմից, այսպես ոգեշնչված վիճակում գրված, բոլոր տարբերակներով Աստվածաշնչի հեղինակները նույն բանն են, նույն լեռն են նկատի ունեցել, որը ունի երկու, այսպես, գագաթ, եւ մեկի անունը Սինա, կամ ավելի ընդունված ձևով Սինայ, համանուն թերակղզու անունով, իսկ մյուսի անունը Քորեբ։ Ես բոլորովին վերջերս, այսպես, այցելեցի այդ լեռն, ու կարելի է անվանել ուխտագնացություն, եւ կարող եմ ասել, որ բոլոր նրանք, ովքեր որ ցանկություն ունեն իրավաբանության, այսօրվա ժամանակակից իրավաբանության ծննդավայրը տեսնել, միաժամանակ տեսնել մի հոգևոր կարևորագույն կենտրոն, միաժամանակ ինքները ձեր հետ մնաք ինչ որ ժամանակ, ինչ որ դժվար փորձություններով հաղթահարեք, սա շատ լավ հնարավորություն է ձեզ համար։ Եգիպտոսում, Սինայում գիշերով բարձրանում են, տանում են մարդկանց, բարձրանում են, եւ ավանդույթն այն է, որ պետք է այնտեղ դիմավորել լուսաբացը, ու արևածակը։ Պատմությունն այն է, որ Մովսեսը բարձրացավ Սինա կամ Քորեբ լեռ, Աստված նրան շնորհեց այս 10 պատվիրանները, որոնք որ գրվեցին Աստծո ձեռքով, սա է ամենակարևոր մասը այս պատմության, երկու քարե տախտակների վրա, որոնք դուք շատ հաճախ կտեսնեք, այսպես կամարաձև պատկերով երկու տախտակ Մովսեսի ձեռքին, եւ Մովսեսը իջավ 40 օր լեռան գագաթին մնալուց հետո ժողովրդի մոտ, եւ տեսավ, ինչ որ ժողովուրդը կուրք է իր համար, ոսկե, այսպես, ոսկուց կուրք է սարքել, եւ այդ կուրքին է պաշտում, բարկացավ, քարերը ջարդեց այդ երկու տախտակները, բայց հետո բարկությունը երբ անցավ, այդ քարե տախտակների բեկորները հավաքվեցին, դրանք դրվեցին մի տուփի մեջ, դա դարձավ Իսրայելի ժողովրդի սրբություն սրբոցը, եւ ինչպես այսօր դրոշներն են, այսպես զորքի առջև, մարդկանց առջև տանում, այնպես էլ այդ, այսպես կոչված, խորանը, սրբության խորանն էին տանում զորքի առաջ, մարդկանց առջև, եւ դա համարվում էր ամենասուրբ վայրը, որ հնարավոր է։ Հետո արդեն ըստ ավանդույթի այդ քարե տախտակները պարունակող տուփը առարկան տեղադրվեց տաճարում, երբ որ տաճարը կառուցվեց Սողոմոնի կողմից, դա տեղադրվեց տաճարում ամենասուրբ վայրում, սրբություն սրբոց, նորից ասեմ, այնտեղ գրեթե միայն, կարծեմ, իրավունք ուներ մտնել քահանայապետը, այսպիսի կարևորություն էր տրվում, հիմա ուշադրություն դարձնենք ինչին, օրենքի տարին։ Եվ այստեղ մենք տեսնում ենք մի ունիկալ բացառիկ երևույթ, երբ իրավունքը համարվում է ամենասուրբ բանը, որ տրված է։ Այսպիսի բան շատ ժողովուրդների մոտ մենք չենք տեսնում։ Եթե մենք փոքր ավելի լայն աչքով նայենք, ապա այսօր նման մոտեցում ունեն իրենց գլխավոր օրենքի նկատմամբ, օրինակ ամերիկացիները, որոնց համար սահմանադրությունը սրբության պես մի բան է։ Մեզ համար, շատ ուրիշ ժողովուրդների համար, սահմանադրությունը այդքան մեծ կարևորություն չունի, չգիտեմ, անկախության հռչակագիրը այդքան մեծ կարևորություն չունի, ամերիկացիների համար անկախության հռչակագիրը ամենակարևոր պետական տոնն է, հռչակագիրի ընդունման օրը հուլիսի 4-ը օրինակ, եւ դա նույնպես սրբության պես մի բան է։ Եվ այս օրենքների օրենքի նկատմամբ հարգանքը շատերի կարծիքով ձևավորվել է նաև հրեա ժողովրդի այս ավանդույթը հաշվի առնելով։
Ինչու է հետաքրքիր այս մոտեցումը, որովհետև մենք գործ ունենք ամենակարևոր օրենքների մասին, կամ կարելի ասել օրենքների մասին, եւ մի մտածեք, որ Աստծո կողմից տրված պատվիրանները ըստ հրեական կրոնի, ըստ 5 տակարանի համանափակվում էին այս 10 պատվիրաններով։ Իրականում այսօրվա հրեական, ուրեմն հրեականության ուսմունքները առանձնացնում են մի քանի տարբեր տարբերակներ կան, բայց առավել ընդունված տարբերակն այն է, որ 613 պատվիրան են առանձնացնում։ 613, այսինքն նայում են Աստվածաշնչում, որտեղ որ Աստված ինչ որ մի բան է ասել, այլ ոչ թե հենց միայն այդ պատմական կտորում, այսինքն միայն Սինա լեռնակակաթին տվել է այդ 10 օրենքները, նրանք համարում են դրանք Աստծո կողմից տրված պատվիրաններ, եւ դրանց թիվը 613-ն է։ 613-ը սկսում է ամենասահմանափակ ժամանակագրական առումով, օրինակ այն, այսպես ասենք, պատվիրանից, երբ որ Աստված ստեղծելով Ադամին եւ Եվային, ասես գնացեք, երեխաներ ունեցեք, բազմացեք, շատացեք եւ այլն, այսինքն ոնց որ առաջին պատվիրանը համարվում է երեխաներ ունենալու պատվիրանը, որ ընտանիքը ձևավորվում երեխաներ ունենալու համար, եւ հերթով ամբողջ հնգամացյանի տեքստով 613 պատվիրան են առանձնացրել որպես այդպիսի։ Դրանցից 365 ինչ որ մի բան անելու մասին է, իսկ մնացած 248-ը կարծեմ, որ հաշվեք, այդքան կստացվի, ինչ որ բան չանելու մասին։ Եվ մենք նորից տեսնում ենք, որ այստեղ ժամանակակից իրավաբանի աչքերով, որ նայում ենք, մենք տեսնում ենք, որ գործ ունենք մեզ շատ ծանոթ կոնցեպտի հետ։ Բոլոր նրանք, ովքեր որ իրավաբաններ են, կարծում եմ գիտեն կամ լսել են հակապես եվրոպական դատարանի մասնագետները պոզիտիվ պարտավորություններ եւ նեգատիվ պարտավորություններ արտահայտությունը։ Իսկ ինչ որ մի բան կատարելու պարտավորություն եւ ինչ որ մի բան կատարելու ձեռն պահմանելու պարտավորություն։ Օրինակ, պետությունը կյանքի իրավունքի մասով ունի պոզիտիվ պարտավորություն պաշտպանել կյանքը, այսինքն գործողություն անել, որպեսզի մարդու կյանքը պաշտպանվի։ Նեգատիվ պարտավորությունն է չսպանել մարդու, այսինքն ձեռն պահմանել ինչ որ գործողություններ կատարելուց։ Եվ այս կոնցեպտը դեռ երկար դարեր առաջ հրեական այս, կարելի ասել, աստվածաբանության եւ իրավաբանության խառնորդի մեջ տեղադրված է եղել։ Եվ հատուկ իրենց տերմինները ունեն։ 10 պատվիրանների գաղափարը միախառնված է այսօրվա հուդայականության մեջ, այդ 613-ի մեջ, բայց միևնույնն է, դրանք ունեն առանձնահատկություն, որովհետև դրանք միակն են, որոնք Աստծո ձեռքով գրված են քարին։ Մենք որպես քրիստոնյաներ երկու էպիզոդ ունենք, որտեղ որ Աստված իր ձեռքով ինչ որ բան է գրում, մեկը Հայր Աստված 10 պատվիրանների հետ կապված, եւ երկրորդը Քրիստոս, երբ հայտնի այն Աստվածաշնչյան պատմության ժամանակ ձեռքով ավազին ինչ որ բաներ էր գրում, երբ որ մտեցան նրան, ներկայացրեցին անառակ կնոջը եւ ասացին, մեր օրենքը ասում է, որ պետք է նրան մենք քարկոցենք, թե հիմա ասա, թե ինչ պետք է մենք անենք ուսուցիչ, եւ Քրիստոս այդ հայտնի խոսքերը ասեց, ով որ անմեղ է, թող առաջինը նետի քարը։ Մեկ էլ այդ էպիզոդն է, այսինքն այս երկու էպիզոդը, մեկը 5 տակարանում, մեկը նոր տակարանում։ 10 պատվիրանների ուսումնասիրությունը եւ այդ արտահայտությունը Աստվածաշնչում կա, 10 պատվիրանների տեքստի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ մենք գործ ունենք իրականում 10-ից ավել դրույթների հետ, 13-14 դրույթների հետ, բայց բոլորը ինչ որ կերպ դրանք խմբավորում են եւ արդյունքում ստանում են 10 պատվիրաններ։ Եթե մենք դիտարկում ենք եղած տարբերակները, ապա տարբերակներից մի քանիսը կարելի առանձնացնել, դրանց մասին մի շատ կարճ խոսեմ։ Օրինակ, տարբերակներից մեկն այն է, որ նա ստանդարտ տարբերակը, որը կարելի է հիմք ընդունել, որը ի դեպ նաև արտացոլված է հայկական իրականության մեջ արկա միակ 10 պատվիրաններին նվիրված հուշարձանում, որը հուշարձանի վրա, որը Ստեփան Անկերտում է գտնվում, երեկեստա տեղադրել է այդ լուսանկարը, այնտեղ մեր եկեղեցու կողմից ընդունված ավանդական մոտեցումն է, որ առաջին պատվիրանը ես եմ Տեր Աստված, այլ աստվածներ չպաշտես, ես ներողություն եմ խնդրում, որ ձևակերպումները կարող եմ փոքր առնեմ, չնայած կարող եմ նաև կարդալ տեքստից, ես եմ քո Տեր Աստվածը,
ինձնից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար։ Այս տեքստը շարունակվում է, տրվում է, որ ես Եգիպտոսից ձեզ հանեցի եւ այլն, այս տեքստը արկա է թե Ելից գրքում, թե երկրորդ օրենքում։ Երկրորդ պատվիրանը, որը շատերը իդեպես այն ինչ որ հիմա այս երկրորդը կասեմ միացնում են առաջինին, վերևում երկնքում, ներքևում երկրի վրա եւ երկնի եւ երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չկերտես։ Երկրորդ պատվիրանը սա էլի շարունակում է, բացատրում է երրորդ պատվիրանը, քո Տեր Աստծո անունը զուր տեղը չպետք է արտասանես։ Չորրորդ պատվիրանը, հիշիր շաբաթորը, որպեսզի սուրբ պահես այն, մեկ առ մեկ շատ կարճ կանցնենք։ Հինգերորդ պատվիրանը արդեն անցնում է մարդ աստված հարաբերություններից մարդ-մարդ հարաբերություններին, եւ շատ հետաքրքիր ձևով է անցումը կատարում ծնողների միջոցով, որոնք ինչ որ առումով աստծո գործառույթն են կատարում, որտեղ մարդուն ստեղծողները, ստեղծող արարողները ծնողներն են։ Հարգիր ծնողների, հարգիր հորդ եւ մորդ, պատվիր քո հորն ու քո մորը, եւ իդեպ սա միակ պատվիրանն է, որտեղ որ ինչ որ բան է խոստանում այդ պատվիրանը պահելու համար։ Պատվիր քո հորն ու մորը, որպեսի բարի գտնես, երկար ապրես, բարեբեր այն երկրի վրա, որը Տեր Աստված տալու է քեզ, այսպեսի խոստում է նաև պարունակում։ Սա 5-րդ պատվիրանն է ավանդական հաշվարկով։ 6-րդ պատվիրանը արդեն գալիս է այն հայտնի երյակը, որը կարծում եմ բոլորս գիտենք, մի սպանիր, 7-րդը մի շնացիր, 8-րդը մի գողացիր, 9-րդը, այտեսեք, այն ժամանակ արդեն մարդիկ եկել են, հանգել են այս գաղափարին, սուտ ցուցմուխ չտալու գաղափարին։ Այ եթե մեր մոտ մի սպանիրը, մի գողացիրը, մի շնացիրը ընդունվում է մարդկանց մեջ, հատկապես մի սպանիր, մի սպանություն կամ գողություն, մարդիկ չեն ընդունում դա որպես երևի, ոչ միայն իրավական, այլև բարոյական առումով։ Եվ անգամ եթե քրեական օրենսգրքում պատկերացնենք մի այսպիսի աննորմալ իրավիճակ, դրանք նախատեսված չլինեն, միևնույնն է, մարդիկ դա համարելու են ամենամեծ հանցագործությունը, որ հնարավոր է կատարել, սպանությունը եւ հանցագործություն, գողությունը։ Բայց ցավոք սրտի այս սրան ուշադրություն դարձնենք, ցուցմունք տալու արգելքը կարծեք թե մեր բարոյականության մեջ, առնվազն մեր բարոյականության մեջ չի մտել։ Սա հետաքրքիր փաստ է։ Եվ այսպես 9-րդ պատվիրանը, տեսեք, դե տերմինը, քո հարևանի դեմ սուտ վկայություն մի տուր, եւ 10-րդը աչք մի դիր քո մերձավորի տան, նրա ագարակի վրա, մերձավորի կնոջ վրա, նրա ծառայի վրա, աղախնի վրա, նրա եզան վրա, նրա եշի վրա, նրա անասունի վրա եւ այն ամենի վրա, ինչ որ նա ունի։ Այսինքն ուրիշի ունեցվածքի վրա աչք մի դիր։ Այսպես է, օրինակ նույն Ստեփանակերտի այդ տասնաբանյայի, այդպես է կոչում, տասնաբանյա, 10 պատվիրանների 10-րդ պատվիրանը շատ ավելի կարճ տարբերակով է, ուրիշի ունեցվածքի վրա աչք մի դիր, ուրիշի ունեցածի վրա աչք մի դիր։ Կամ մի ցանկացիր այս տարբերակներ կա։ Իդեպ, հետաքրքիր է այն, որ երկրորդ օրենքը հաջորդականությունը այլ կերպ է տալիս, սկզբից խոսում է ուրիշի կնոջ վրա աչք չդնելու մասին, հետո նոր տան, գույքի, անասունների, ծառաների եւ այլն եւ այլն։ Այս երկու տեքստերի, Ելից գիրք եւ երկրորդ օրենք, տեքստերը ունեն որոշակի տարբերություններ, մոտ 10 տարբերություն, դրանցից ամենահետաքրքիր տարբերություններից մեկը այստեղ է, որ ինչ որ բան է փոխվում։ Նաև այլ տարբերություններ կան դրանց մասին եւս ես կխոսեմ։ Այս սա է, այս 10 պատվիրաններ կոչվածը սա է։ Բայց նորից ասեմ, կան տարբեր տարբերակներ։ Տարբերակներից մեկն այն է, որ իդեպ բավական հետաքրքիր բան հիմա կասեմ, ամենա էքստրավագանտ տարբերակը ասեմ, մենք ծառոտ մեր համար Աստվածաշունչը դա այսպես մեկ միասնական տեքստ է, բայց կա նաև Աստվածաշունչի հատկապես հնգամածյանի այս Մովսեսի 5 գրքերի ամենաառաջին 5 գրքերն են՝ Ծննդոս գիրք, Ելից գիրք, Հեֆտական Թվոց եւ երկրորդ օրենք, այս 5 գրքերի մի տարբերակ, որը կրող ժողովուրդը
ընդամենը հիմա 54 հոգի են Սպայն ինձ դիտում, ընդամենը 4-5 անգամ է ավելի շատ, քան այն մարդիկ, որ հիմա ինձ դիտում են։ Իսկ ժողովուրդ կա։ Այդ ժողովրդի անունը բոլորդ գիտեք։ Նրանցից մնացել են ընդամենը մի քանի 100 մարդ։ Բոլորդ գիտեք, նույնիսկ կարծում եմ այդ անունը պարունակող մի հետաքրքիր բրենդ կա նաև Հայաստանում, նաև գիտեք, ոսկե վերաբերում է սամարացիներին։ Սամարացիներին, հիմա շատ այլ խնդացեք, ովքեր են այդ սամարացիները։ Եվ բոլորդ կհիշեք բարի սամարացի արտահայտությունը, որպես աստվածաշնչյան, այդ հայտնի պատմության ներքո, երբ որ Քրիստոս պատմում է բարի սամարացու օրինակը, երբ որ մարդը գնում է, ոչ մեկ կողքը անցնում են, չեն օգնում, բայց մի սամարացի է անցնում, ովքեր են սամարացիները, երկար պատմություն է, շատ երկար չխոսեմ, դրանք մարդիկ էին, որոնք իրենց համարում էին իսրայելացիներ, իսկ հրեաները իրեր չէին համարում իսրայելացիներ, դրանք այն մարդիկ էին, որոնք որ ապրում էին Սողոմոն թագավորից հետո անջատված երկու թագավորություններից հյուսիսային թագավորությունը, որի անունը Իդեպ Իսրայել էր։ Այսօրվա Իսրայել պետությունը ավելի շատ կրում է հարավային թագավորության ավանդույթը, որի անունը ոչ թե Իսրայել էր, այլ Հուդա էր, բայց հյուսիսային թագավորության անունը Իսրայել էր, եւ այդ տարածքը այսօր այսօր չէ, երկար տարիներ զբաղեցնում են սամարացիները, որոնք նորից ասեմ իրենց համարում են հրեաներ, բայց հրեաները նրանց չէին համարում հրեաներ, եւ այսպեսի անջրպետ կար։ Եվ նրանք իրենց համարելով հրեաներ ունեն իրենց տարբերակը հնգամածյանի, այդ մի քանի 100 հոգանոց ժողովուրդը։ Եվ այդ տարբերակի մեջ կա յուրահատուկ 10-րդ պատվիրան, ինչպես են անել այդ մարդիկ։ Միացրել են առաջին եւ երկրորդ պատվիրանները, ասում են ուրիշ աստվածներ մի ունեցեք եւ կուրքեր մի ունեցեք, այդ պատվիրանները առանձին չեն, մեկ միասնական պատվիրան է։ Դա առաջին պատվիրանն է, հետո հերթականությամբ գալիս են, բայց ունեն 10-րդ պատվիրան, որը իրենց մոտ հնչում է այսպես, որ այս երկու տախտակները տեղադրեք այսինչ սարի վրա, անունը հիմա չեմ հիշի, որը սուրբ պետք է լինի ձեր համար, եւ գնաք ձեր բոլոր զոհերը եւ այլն այդտեղ անեք։ Եվ հիմա այդ սարը, որը այս պահին գտնվում է Պաղեստինյան տարածքում, Նաբլուս քաղաքի տարածքում, դա այսօր արևմտյան Ապ կոչվող հատվածն է, գիտեք Պաղեստինյան ինքնավարությունը երկու մասից է բաղկացած, Գազա եւ արևմտյան Ապ, այնտեղ է գտնվում եւ իրենց գյուղը հենց այդ երկու գյուղ է պահպանվել, մեկը հենց այդ լեռան ստորոտին է, նրանք սուրբ են համարում այդ լեռը եւ գնում այդտեղ արարողություններ են անում եւ ասում են, որ սա մեր 10-րդ պատվիրանն է, որը Աստված մեզ տվել է Մովսեսի միջոցով, հետաքրքիր բան է։ Ինչ վերաբերում է այլ տարբերակներին, տարբերակներից մեկը այն է, որ օրինակ հայտնի առաջին դարի հրեա մասնագետը, որի գրվածքները մերոնց վրա ամենաշատն են ազդել, հիմա նաև մերոնց մասին կխոսեմ, մեր ավանդույթի մասին կխոսեմ, խոսքը վերաբերում է, ծանոթ չի լինի, բայց հայտնի Փիլոն Ալեքսանդրացի անունով առաջի դարի հրեա գիտնականին Ալեքսանդրիա քաղաքից, նա ասում էր, այ տեսեք հաջորդականությունը, մի սպանդիր, մի շնացիր, մի գողացիր չէ, շնանալու ավելի կարևորը պետք է առաջինը լինի շնանալու արգելքը, հետո նոր մնացածը։ Տարբերակ կա նաև, որ օրինակ նորից ասեմ, առաջի երկրորդ պատվիրանները միացնում են, այսինքն այլ աստվածներ մի ունեցի եւ կուրքեր քո համար մի ստեղծի, դրա փոխարեն անջատում են 10-րդ պատվիրանը երկու մասի, այսինքն առանձնացնում են օրինակ ուրիշի կնոջ վրա աչք դնելու արգելքը որպես առանձին արգելք եւ ուրիշի ունեցվածքի վրա աչք դնելու արգելքը որպես առանձին պատվիրան։ Սա օրինակ կաթոլիկ մոտեցումը այս մոտեցումն է, այս մոտեցումը կաթոլիկ եկեղեցի ընդունված մոտեցումն է։ Մեր եկեղեցու ավանդույթը կարելի է համարել հետեւյալը. առանձին աշխատություն է գրել այս տասնաբանյայի կամ 10 պատվիրանների մասին Վարդան Արևելցի անունով մեր պատմագիրը, 12-րդ դար, իդեպ Մխիթար Գոշի աշակերտ, եւ նա առավելապես ազդված է եղել Փիլոն Ալեքսանդրացու, սակայն շատ հետաքրքիր նաեւ օրիգինալ, իմ կարծիքով օրիգինալ մտքերը հայտնել, կարող եք նաեւ համացանցում գտնել
կա թարգմանություն, որը կարծում եմ բավական լավ թարգմանություն է, ու փոխադրություն գրաբարից աշխարհաբար, բայց նրբություններ ունեցող տեքստը լավ կլինի իհարկե գրաբարով կարդալ։ Այնտեղ հիմնականում Փիլոն Ալեքսանդրացու մոտեցումներն են առաջ քաշվում, բայց նաև քննադատաբար է մոտենում մի սպանիր, մի շնացիր այդ տեղափոխության գաղափարին, եւ ժամանակագրական առումով է հարցին նայում, ասում է, տեսեք, առաջինը Աստվածաշնչում, առաջին մեղքը, որ տեղի ունեցավ, դա սպանության մեղքն էր, երբ որ Կայինը սպանեց Աբելին, նոր դրանից հետո արդեն մյուս մեղքեր է, թեև խոսում է նաև դրա մասին, որ դրանից առաջ եղավ սուտ վկայություն չտալու մեղքը, երբ որ Աստված հարցնում է Եվային, հետո Ադամին, Ադամին հետո Եվային, եւ նրանք սուտ են խոսում կապված այդ հայտնի օձի եւ արգելված պտուղի պատմության հետ։ Տասը պատվիրան, ինչու տասը, շատերն են խոսում դրա մասին, տասը թիվը տարբեր, այսպես այդ ժամանակների բնորոշ տեսություններ, տասը թվի հետ կապված, դրա սրբազան լինելու հետ կապված, եթե մենք փորձենք ավելի պրագմատիկ այս հարցին նայել, տասը թիվը այսպես շատ հեշտ է երկու ձեռքերով հաշվելը, ցույց տալը, նկարագրելը, եւ ես օրինակ կհամարեի, որ դա շատ ճշմարտանման տեսություն է, որ շատ հեշտ է 10-ը պատվիրան ունենալը։ Եվ հենց սա է պատճառը, որ տեսեք, տարբեր մոտեցումներ կան, բայց բոլորի մոտ 10-ը պատվիրան է։ Անկամ սամարացիները, որ նոր պատվիրան են ստեղծել, ավելացրել այս տեքստին, որը ելից գրկում է եւ ուրեմն երկրորդ օրենքում է, նրանք էլի ստացել են 10-ը, եւ անգամ մահմեդականները, որոնք նույնպես այս նույն ավանդույթի կրող են, նրանք էլ ունեն 10 պատվիրաններ, որոնց տեքստը մասնակի է համընկնում 10 պատվիրանների Աստվածաշնչյան տեքստի հետ, որը ընդունում են հրեաները եւ քրիստոնյաները, բայց նրանց մոտ էլ է 10-ը, այնտեղ շատ հետաքրքիր առանձնահատկություններ իհարկե կան, բայց մեկ է 10-ը։ Այտեսեք, սա առաջին գաղափարն է, որ ինչ որ ամենակարևոր հարցերը բարձր միավորվում են իրար եւ դա դառնում է օրենքների օրենք։ Երեք, երբ որ երեք չի առաջ, երբ ես խոսեցի գաղափարը առաջացած հրա մասին խոսել, եղավ մոտեցում, որ Քրիստոս վերացրել է 10 պատվիրանները։ Ես չեմ ուզում հիմա շատ մանրամասն դրա մասին խոսել, նայev այս երկու օրը մի շատ բաներ փորձեցի կարդալ, եւ ես ասեմ, որ այս մոտեցումը այո, արկա է, բայց հիմնականում բողոքական որոշ ուղություններում, առաքելական բոլոր ուղություններում, իսկ առաքելական ասելով չպետք է հասկանանք մեր եկեղեցին, պետք է հասկանանք ավանդական եկեղեցիները, կաթոլիկ եկեղեցիները առաքելական, որտեղ առաքյալներն են հիմնադրել, ուղափար անվանվող եկեղեցիները առաքելական, որովհետև առաքյալներն են հիմնադրել եւ ավանդույթի կրող են, բոլոր առաքելական լայն առումով եկեղեցիները, այն մոտեցման կողմնակիցն են, որ այստեղ մենք չունենք այստեղ իրավիճակ, երբ որ Քրիստոս վերացրել է ուրեմն 10 պատվիրանները, որպես իրավաբան կարելի ասել հետևյալը, նոր մեկնաբանություն է տրվել։ Այ օրինակ, երբ որ օնեսգետները գալիս փորձության ենթարկել Քրիստոսին, ասում են, որն է ամենակարևոր պատվիրանը, որպեսի Քրիստոս ինչ-որ մի պատվիրան անուն տա, եւ ասեմ, տեսեք, դու մեկը մյուսներից այսպես կարևորում ես, Քրիստոս ասում է, առաջին պատվիրանն այն է, որ պետք է ամբողջ հոգով, սրտով, մտքով սիրել Աստծուն, երկրորդ պատվիրանը ամբողջ հոգով, սրտով սիրել մերձավորին։ Իդեպ, այդ տերմինաբանական հարց կա, ով է մերձավորը, որը որ միտեղ մերձավոր տերմինն է, միտեղ հարևան, միտեղ եղբայր, սրա մասին էլ մենք շատ կարճ խոսենք, եւ իրականում սա հայլուն իրավաբանական, եթե աստվածաբանականը իհարկե, բայց նաև իրավաբանություն է, որտեղ ամփոփում է։ Մենք ունենք մի կողմից Աստծո հետ հարաբերությունների 4 պատվիրաններ, ուրիշ աստվածներ չոր են ասկը, կուրքեր մի ունեցի, այսպես կուրքեր մի ստեղծի քեզ համար, Աստծո անունը զուրտեղը մի տուր եւ պահի Սուրբ Օրը, իդեպ շաբաթորվա փոխարեն շատերը ունեն Սուրբ Օրը, որովհետեւ մեր համար դա առավելապես կիրակին է, ոչ թե շաբաթ, որը
սա մարդ աստված հարաբերությունն է եւ 6 պատվիրան, որ մարդկանց է վերաբերում, որոնցից մեկ էսպես անցումային պատվիրան է, ծնողներին է վերաբերում, մյուսը արդեն ավելի լայն շրջանակի մարդկանց, մի սպանիր, մի շնացիր, մի գողացիր, մի ցանկացիր ուրիշի ունեցվածքը եւ դրանից առաջ սուտ-ցուցմունք, սուտ-վկայություն մի դուր։ Սա ամփոփում է։ Եվ ամփոփում է տարածի մեկնաբանությունից շեղվող մեկնաբանությամբ։ Փայլուն բան, օրինակ այս գաղափարը, այս մեկնաբանողական տեխնիկան իրավաբանության մեջ առաջացավ 19-20-րդ դարերում, իրավաբանության մեջ, երբ որ նպատակային մեկնաբանությունը իրականացվում, երբ որ մեկնաբանությունը իրականացվում է ոչ թե տեքստով, այլ ժամանակակից պահանջմունքները, ժամանակակից իրավիճակը հաշվի առնելով։ Այսպիսի մեկնաբանություն կարող ենք տակտողիզներ են բոլոր նրանք, ովքեր որ այսպես գուցե սխալ համարեն այս մոտեցումը, բայց համարենք մի մասնավոր անձի մոտեցում, որը այսպես ուղիղ այս մոտեցումը ես չեմ տեսել, բայց վստահ եմ, որ կլինի այս մոտեցումը։ Տարբեր մոտեցումների համադրում եմ համարում։ Որ սա իրավաբանական տեսանկյունից նոր մեկնաբանման տեխնիկայի մասին մենք կարող ենք խոսել։ Եվ ինչ որ կա հստակաշնչում տեղ, որտեղ ուղիղ է ասում, որ ես չեմ եկել պատվիրանները քանդելու համար կամ վերացնելու համար, եկել եմ դրանք իրացնելու համար կամ կենսագործելու համար։ Եվ այդպես էլ կա, ինչպես մենք կարող ենք ասել, որ այս պատվիրանները վերացած են։ Հիմա մենք մեկ առ մեկ կարող ենք դրանց անդրադառնալ։ Օրինակ, այս նույն տեխնիկան օգտագործելով մենք կարող ենք այս պատվիրանների ներկայիս իրականության համար այսպես նոր, ոչ թե նոր պատվիրաններ, այս պատվիրանների նորովի ընկալում ունենալ ժամանակակից իրողությունները հաշվի առնելով։ Եվ նորից ասեմ, այստեղ Քրիստոսի, Հիսուս Քրիստոսի մոտեցումը, որը նա տալիս է հարց ու պատասխանի մեջ, իրավաբանի աչքով որ նայում ես, ժամանակակից ակտիվ իրավաբանական մեկնաբանողական տեխնիկայի մասին է խոսքը։ Օրինակ, ասում են, տեսեք, ասում են մի սպանիր։ Ես ասում եմ, որ եթե բարկություն ես ունենում, դա էլ է սպանության պես մի բան։ Նպատակը, նպատակային առումով։ Դե հիմա եկեք այսօր հանդիպենք այդ hate speech կոչվածը, այն որ մարդիկ այսպես դնում եւ սոցիալական ցանցերով ոչնչացնում են ինչ-որ մարդկանց։ Դա հատկապես 18 թվականի այդ իշխանազարդման գործընթացում էր, բայց դա մենք չենք կարող համարել պատվիրանի խախտում։ Ոչնչացնում են մարդկանց։ Սուտ մանիպուլատիվ կեղծ այսպես տեղեկատվությամբ, հետո էլ սրբի դեմքով կանգնում են, ասում են՝ մենք ինչ ենք արել, որ այս մեկնաբանողական մոտեցումը այսօր նույնպես մենք կարող ենք օգտագործել։ Այսինքն ոչ թե մենք կարչենք տարին, այլ տարը գաղափարը հաշվի առնելով ժամանակակից այսպես մեկնաբանություն տանք, եւ ին պատկերացմամբ դա շատ հետաքրքիր արդյունքների կարող է բերել։ Որովհետեւ երբ մենք գնում ենք եւ փորձում ենք հասկանալ այն ժամանակվա տարի տեսանկյունից ինչ են մարդիկ նկատի ունեցել, շատ հետաքրքիր մոտեցումներ կա։ Շատ հետաքրքիր մոտեցումներ կա։ Օրինակ, մի սպանիր, այդ սպանել բառը, որ եբրայերեն օգտագործված է, կարդացի մի երկու տեղ, որ դա սպանության կամ կյանքի զրկելու բոլոր տեսակներին չի վերաբերում։ Դա որոշակի տեսակի կյանքի զրկելու որոշակի տեսակներին է վերաբերում, եւ այս տեսանկյունից համարժեք չէ, օրինակ հայերեն մի սպանիր ասացին։ Եվ օրինակ մի սպանիր այս պատվիրանը չի հակասում այն Աստվածաշնչում հստակ գրած թույլտվությանը, որ եթե գիշերով գողը մտնում է քոտուն, ապա կարող ես եւ կյանքի ծրկել։ Իդեպ դա նաեւ Գորշի դատաստանագրքում շատ ուղիղ արտացոլված է։ Լույսը բացվեց, արդեն չես կարող։ Լույսը բացվեց, չես կարող։ Մի գողացիր։ Այդքան շատ հետաքրքիր մոտեցում, իդեպ, որ այստեղ գողանալ ասելով մենք նկատի չունենք այն մեր ասած գողությունը։ Իդեպ, եթե նայեմ եք նույն Մխիթար Գորշի դատաստանագիրքը, գողությունը դա անձ այսպես հապ իրավաբանների համար հասկանալի բան ասեմ, հաշտակության բոլոր տեսակներն են։ Դա գաղտնի անձի գույքի իր ձեռքից վերցնելն է, բացահայտ վերցնելն է, որի անունը կողոպուտ է մեր քրեական իրավունքում, ավազակություն կատարելն է, որը նույնպես
գողության տեսակ է, յուրացնելն է, որը նույնպես գողության տեսակ է, խարդախությունն է, որը նույնպես գողության տեսակ է, աստվածաշնչյան տեսանկյունից։ Այսօրվա տերմինաբանությամբ իրավաբանը կասել ոչ թե մի գողացիր, այլ մի հափշտակիր։ Էս է մեր նույն Մխիթար Գոշը էս հասկացել։ Բայց կա մոտեցում, որ հրեական իրականության մեջ այս պատվիրանը չի վերաբերել առարկաներին, այլ միայն մարդկանց։ Եվ ըստ էության կարելի էր այն ժամանակվա տերմինաբանությամբ թարգմանել որպես մի առևանգիր, այլ ոչ թե մի գողացիր, իսկ մարդ մի գողացիր։ Եվ այս մոտեցումը արտացոլված է իդեպ նաև նույն Գոշի դատաստանագրքում, որտեղ ուղիղ ասում է, որ օրենքը մահվան պատիժ է նախատեսում մարդագողերի համար, մյուս գողերի համար մահվան պատիժ չի նախատեսում։ Մարդ գողացողների համար, որը համարժեք է առևանգողներին, նախատեսում է այդ պատիժը։ Մի շնացիր պատվիրանը։ Տեսեք, մարդիկ ասում են, ախր այս պատվիրանից երկու պատվիրան ենք, մենք ունենք ուրիշի կնոջ վրա եւ այլն եւ այլն։ Բա դա ինչով է տարբերվում։ Մոտեցումն այն է, որ մի շնացիր այդ տերմինը, որ օգտագործվել է, դա արյունապղծության մասին է խոսքը, այլ ոչ թե լայն առումով այն, ինչի մենք պատկերացնում ենք։ Եվ այն, ինչ որ ի սկզբանե եղել, հետո զարգացել է ժամանակի ընթացքում, նոր բովանդակություն է ստացել։ Այսօր, երբ ասում եք մի գողացի, չենք հասկանում միայն մարդ մի գողացիր, ասում եք մի գողացիր, ուրիշի եղածը քոնը մի դարձում, սրա մասին է խոսքը։ Շատ հետաքրքիր է առաջի պատվիրանը։ Ժամանակակից իրավաբանական տեսանկյունից մենք կարող ենք տեսությունը կա կանոններ առարկաների մասին, կամ կանոններ, որոնք իրավունքներ կամ պարտականություններ են սահմանում, եւ կանոններ կանոնների մասին։ Մենք կարող ենք համարել, որ սա կանոն է կանոնի մասին, այսինքն սա կանոն է այն մասին, որ Աստված է գլխավոր օրենսդիրը, Աստված է կանոններ սահմանողը, Աստված է այն գերագույն օրենքներ շնորհողը, որից բարձր ու ոչինչ չկա։ Սրա մասին է խոսքը։ Մի քիչ այսպես կարող է զարմանալ, բայց այս օրինակը բերեմ։ Կարելի է համադրելի համարել այսօրվա բոլոր օրենքներում առկա է վերջի դրույթի հետ, որ սույն օրենքը ուժի մեջ է մտնում այսինչ օրվանից, հրապարակումից հետո 10-րդ օրը։ Այսինքն սա նրա մասին է, որ այս օրենքները գործում են, որ այս օրենքները տալու իրավունք ունեմ, եւ դրա համար տալիս եմ այս օրենքները։ Տեսեք, առաջին իսկ օրենքը կամ առաջին իսկ պատվիրանը նրա մասին է, որ ես եմ գերագույն օրենսդիրը, այս ընկալումը կա, այս մոտեցումը նույնպես կա, եւ ուրիշ աստվածներ չունենաս, որը բացի կրոնականի մասից, իհարկե կրոնականի մասը այստեղ կա, նաեւ վերաբերում է նրան, որ ուրիշ ոչ մի օրենսդիր չընդունես, իզնից բարձր օրենսդիր չկա։ Երկրորդ պատվիրանը կուրքերի հետ կապված։ Շատերն են խոսել դեռ վաղ շրջանից սկսած, որ կուրքեր ասելով մենք չպետք է միայն հասկանանք, տեսեք, տարածի առումով միայն հասկանում ենք այն, որ ժամանակին ինչ-որ բան են սարքում, ասում են, հա, մենք պաշտում ենք այս արձանը, այս փայտը, այս քարը, այս ինչը։ Ինչով է պակաս կուրքից, օրինակ, նյութականի պաշտամունքը, որ մարդիկ iPhone-ի պաշտամունքը, դրա մասին նկատի չի ունեցել, չէ՞, Մովսեսի ժամանակները, ոչ էլ Քրիստոսի ժամանակը նկատի ունեցել, բայց այսօր բոլորս մեկը ես, օրինակ, ես էս այդ երևույթի վրա զգում եմ, որ կախվածություն ունենք այն առարկայից, որը հիմա իմ առջև է եւ ապահովում է այս ուղի եթերը։ Ինչով կուրք չի։ Փողը ինչով կուրք չի։ Ինչով կուրք չի այն սրիկան, որը գալիս է խափում է ժողովրդին, ասում է, ես ձեզ գալու եմ եւ բերելու եմ այսինչ, այնինչ, եկեք մերժենք գործող իշխանությանը, հետո էլ ասում է, դե հիմա ինձ ընտրեք վարչապետ, եւ սկսում է միանգամից այդ կրապաշտական այդ երևույթը, իմ ընկերներից մեկը, նա Վարունը տամ, Ռուբեն Մուրադյանը հավաքել է հսկայական կրապաշտական այդ նկարները, Նիկոլի մասին է խոսքը, այդ զզվելի այդ մի խոսքով, ինչով կրապաշտություն չի,
Երրորդ պատվիրանին ասնենք, Աստու անունը զուրտեղը միտուր։ Հետաքրքիր է, որ այսօրվա Իսրայելում այս պատվիրանը, նրանք ովքեր որ շատ տարացի են հասկանում, հատուկ այլ կերպ են տալիս Աստու անունը, որպեսզի հանկարծ անունը չտան։ Գաղափարական առումով սա նշանակում է մի բան, օդի մեջ անուն տալու մասին չի խոսքը, այլ խոստման և երդման մասին է խոսքը, խոսքը պահելու մասին է խոսքը։ Եվ էլի Քրիստոսը անդրադառնում է, ասում է, մի երդվեք ժողովուրդ, նենց արեք, որ մի բան ասում եք, ձեր հան լինի հա, որ չեն լինի չէ, որ մարդը գասի, կլինի այսպես անենք, դուք ասես հա, կչասի դե երդվի, չէ, ասեցիր հա, ուրեմն մարդը պետք է վստահ լինի, որ քո խոսքը պահելու ես, ասեցիր, որ վաղը ժամը 5-ին ես այսինչ բանը կանեմ, վերջ, պետք է անես, սրա մասին է խոսքը, որովհետև ընդունված էր երդվել Աստծո անունով։ Այնակ Վարդան Արևելցին այստեղ հետաքրքիր տարբերակումներ է անում, ասում է, կա երդման տարբերակ, երբ որ ասում են, երբ որ դա կարող է թույլատրելի լինել, երեք երդման օրինակ է բերում, իդեպ նաև ազդված լինելով Գոշից, որպես Գոշի աշակերտ, և ասում է, դրանցից մեկը վերաբերում է նրան, որ մարդ ասում է, որ ես հանցանք չեմ գործել, և Աստծո անունն է տալիս, Աստված կա հանցանք չեմ գործել, այսպիսի բաժանումներ եղել, հենց ունենք մեր դպրոցում, ես դա ուրիշտեղ չեմ տեսել, որ ասում ինչ որ յուրահատուկ բաներ, կարծում եմ սա ինչ որ յուրահատկություն կարող է, որ ունի, ամեն դեպքում ուրիշտեղ չեմ կարդացել, գուցե ինչ որ տեղ կա, բայց պարանջատումը հստակ էր, որ Աստծո անունով, որ ասում է, Աստված վկա, ես այսպիսի բան չեմ արել, սրա մասին խոսքը։ Չորրորդ պատվիրանը շաբաթ օրվա մասին, շատ տրադիցիաներ շաբաթ օրվա փոխարեն ասում են Սուրբ Օր։ Այստեղ ամենահետաքրքիր տարբերությունն է, ես ինչպես ասացի տեքստը, ելքի ելից գիրք կամ ելք, երկրորդ գիրքն է Հինգամատյանի և երկրորդ օրինաց գրքի մեջ, այստեղ տեքստը տարբերվում է, որտեղ ելից գիրքը խոսում է նրա մասին, որ սա հարգանք է Աստծո նկատմամբ, այս կարդամ այս մասը, հետաքրքիր է։ Հիշիր շաբաթ օրը, որպեսզի սուրբ պահես այն, վեց օր պիտի աշխատես և պիտի կատարես քո բոլոր գործերը։ Յոթերորդ օրը քո Տեր Աստծո շաբաթ օրն է, այդ օրը դու ոչ մի գործ չպիտի անես, և ոչ էլ քո տղան ու աղջիկը, քո ծառան քո աղախինը, քո էշն ու քո եզը, քո բոլոր անասունները, քեզ մոտ գտնվող օտարականը ու քեզ մոտ բնակվող պանդուխտը, որովհետև Տեր Աստված վեց օրում ստեղծեց երկինքն ու երկիրը, ծովն ու ամենը ինչ դրանց մեջ է, իսկ յոթերորդ օրը հանգստացավ։ Դրա համար էլ Տերն օրհնեց 7-րդ օրը և այս սուրբ հրճակեց։ Այսինքն աստվածաբանական հիմք է դրվում, և եթե դուք ծանոթ եք Իսրայելում շաբաթ օրը, այդ ուղափար, ուղափար չէ, օրթոդոքս հրեաները ոչինչ չեն անում, հսկայական կանոնների համակարգ է ձևավորվել, ինչ որ մարդիկ են կանչում, ինչ որ բան անելու անհրաժեշտության դեպքում, ոչինչ չեն անում, այսինքն չեն կարող անգամ կռանալ գետնից ինչ որ բան վերցնել, այս տարածի մեկնաբանման դեպքում, դե ես չեմ, այսպես էլ այդ մարդկանց մոտեցումն է, թե օրինակ քրիստոնյաները ավելի Քրիստոսի օրինակով, Քրիստոսի մեկնաբանության օրինակով ավելի առարկայական, ներողություն, ավելի ակտիվ, ավելի նպատակային, ավելի իմաստային, ավելի զարգացող իրավաբանության կողմնակից են։ Այստեղ ես հիշատակեմ այն տեսությունը, որ իրավաբանությունը այդ տերմինը հնարեց 20-րդ դարում, այսպես կոչված իրավունքը կենթանի գործիք է, այս բանաձևը, որը իրավաբանական ռեալիզմ կոչվող դպրոցի բանաձևն էր, բայց մենք տեսնում ենք, որ դեռ առաջին դարում Քրիստոսը ըստեյության այս մոտեցումն էր ի հայտ բերել, առաջ բերել, որ տեքստը, որ գրած է եղել 1000 տարի առաջ, նույն բանը չի նշանակում ինչ որ այսօր, նույն բանը չի նշանակում ինչ որ այսօր, պետք է հաշվի առնել ռեալությունը, իրականությունը, այսօրվա իրականության լույսի ներքո պետք է մեկնաբանել, և դա երևի թե մեզ իրավունք է տալիս Քրիստոսի ժամանակ տրված մեկնաբանությունը փորձել նաև զարգացնել, և այսօրվա իրականության տեսանկյունից նաև հարցին նայ։ Տեսեք, սա երկրորդ օրենքի տեքստն է, իսկ ինչ վերաբերում ներողություն ելից գրքի տեքստը, իսկ երկրորդ օրենք գրքում մի փոքր այլ պատճառ է բերվում, խոսելով այս չորրորդ պատվիրանի մասին։
Կարդում եմ. Հետևիլ որ շաբաթ օրը Սուրբ Պահես, ինչպես պատվիրել է քեզ քո Տեր Աստվածը, 6 օր կաշխատես եւ կկատարես քո բոլոր գործերը։ Այսքանով համընկնում է։ Իսկ 7-րդ օրը քո Տեր Աստծո շաբաթ օրն է, դու քո տղան քո աղջիկը, ծառան աղախինը, Եզը, Էշը, բոլոր անասունները, քո արկիտակ գտնվող Եկվորը, այդ օրը ոչ մի գործ չպետք է անեք, որովհետեւ այստեղ քո ծառան ու աղախինը պետք է հանգստանան, ինչպես եւ դու։ Հիշիր, որ դու էլ ստրուկ էիր եգիպտացիների երկրում, եւ քո Տեր Աստված այնտեղից քեզ դուրս բերեց ամուր ձեռքով եւ հզոր բազկով, որի համար քո Տեր Աստվածը քեզ պատվիրեց պահել շաբաթ օրը եւ սրբագործել այդ։ Տեսեք, այստեղ արդեն հետաքրքիր սոցիալական բան է մտնում, էլեմենտ է մտնում այս ամենի մեջ, որ մարդիկ պետք է հանգստանան։ Եվ այս երկուսը համադրում ենք, հետաքրքիր բան է ստացվում։ Որոշ քրիստոնյաներ շաբաթ օր բառը փոխում են Աստծոր ասելով, եւ պատահական չէ, որ օրինակ կիրակի օրն է հենց պատարակը, որովհետեւ քրիստոնյաների համար Սուրբ օրը ոչ թե շաբաթ օրն է, ինչպես հրեաների դեպքում, այլ դրան հաջորդ օրն է, որ օրը տեղի է ունեցել Քրիստոսի հարությունը, եւ դա ամենակարևոր օրն է քրիստոնյաների համար։ Իրականում, եթե մենք նայենք ավանդական սկզբնական տարբերակով, կիրակի անունը հետո է ավելացել, որը ի դեպ նշանակում է տերունական, տերունական է նշանակում։ Կիրակոս անուն ունենք, չէ՞, Կիրակի, Կիրակոս, նույն բանն է, դա նշանակում է տերունական, հունարեն բառը։ Կամ օրինակ կհիշեք ռեքվիեմներում, հատկապես Կիրիե էլեյսոն, Կիրիե էլեյսոն, Քրիստե էլեյսոն, այդ արտահայտությունները, եթե հիշեք, Կիրիե այդ նույն անունն է, Կիրակի, տերունական։ Սկզբնապես այդ օրվա անունը եղել է Միաշաբթի։ Միաշաբթի, դա եղել է օրվա առաջին օրը։ Կարծում եմ բոլորս ենք, չէ՞, այդ ան համապատասխանության վրա ուշադրություն դարձնել։ Չորեքշաբթի է կոչվում, 4, բայց դա շաբաթվա 3-րդ օրն է, ոնց եղավ, չորեքշաբթին 3-րդ օրն է, 5-շաբթին 4-րդ օրն է շաբաթվա, ոնց եղավ, 3-շաբթին 2-րդ օրն է, ոնց եղավ, որովհետև միաշաբթի է եղել որպես առաջին օր, հետո 2-շաբթի որպես 2-րդ օր, հետո 3-շաբթի 3-րդ օր, այդպես մինչև 5-շաբթի 5-րդ օր, հետո ուրբաթ ու շաբաթ։ Բայց քրիստոնյաները շաբաթ օրվան հաջորդ օրը համարեցին սուրբ։ Այս պատվիրանը ժամանակակից տեսանկյունից որ նայում ենք, կարող ենք ասել, որ սա համ հանգստանալու մասին է խոսքը, որ եթե դու ղեկավար ես, չպետք է այնքան ծանրաբեռնես քո աշխատողներին, որ հանգստի ժամանակ չունենի։ Եվ նաև նրա մասին է, որ պետք է ինչ-որ ժամանակ այս նյութական, այս ռուտինային իրավիճակից դուրս գալ եւ փորձել մի քիչ ավելի հոգեոր բաների վրա ժամանակ ծախսել։ Ցավոք սրտի, ի տարբերություն շատ-շատ այլ կրոնների, մասնավորապես ամենականությունը նկատի ունեմ, որտեղ որ ուրբաթորի աղոթքը միշտ սրբությամբ է սպառվում է, մենք կիրակի օրերը պատարակի չենք գնում, իմ ասում եմ, ասեմ, ես շատ հազվադեպ եմ գնում, բայց կարծում եմ, որ երևի թե ճիշտ ավանդույթը ճիշտ կլինի վերականգնել դա, որտեղ դա ինչ-որ այս ոչ մի պատվիրանը պահելու տեսանկյունից, այլ մեզ է պետք այդ օրը ինչ-որ ավելի ընտանեկան անցկացնելու, ավելի հոգևոր անցկացնելու տեսանկյունից։ Հինգերորդ պատվիրանը, պատվիր հորդումորը, իդեք օրինակ այսօր, որ մենք նայում ենք, ես կարծում եմ, որ այս նույն պատվիրանը ակտիվ մեկնաբանման առումով ոչ միայն կեսաբանական ծնողներին է վերաբերում, այլև այն մարդկանց, ովքեր որ ճանապարհ են հարթել, այն մարդկանց համար, ովքեր որ չգիտեմ, մասնագիտական առումով են եղել, այսպես ասեմ, հայր եւ մայր, եթե այդպես կարող ենք ասել, հացի տեր են մարդկանց դարձրել, քաղաքական առումով են ճանապարհ տվել, մեկ իմ կարծիքով սա այս պատվիրան ավելի լայն պետք է հասկանալ, որովհետեւ խոսքը վերաբերում է նրանց, ովքեր որ ձևավորել են մարդում, իսկ մարդում մենակ կեսաբանորին չի ձևավորվում, այլև որպես սոցիալական երակ ձևավորվում է տարբեր ձևերով։ Եվ օրինակ ես կարծում եմ, պատահական չէ, որ մենք միշտ ակնածանքով ենք վերաբերվում այն մարդկանց, ովքեր որ մշտապես իրենց ուսուցիչներին, այն մարդկանց, ովքեր որ նորից ասեմ, այդ գիտելիք եւ այլն վերաբերել են
մեծ հարգանքով, օրինակ ես այս բանը չգիտեմ, այդպես ստացվեց, հիշեցի Ռուբեն Արամիչին, փաստաբանության մեր երախտավորներից, Լուսահոգի Ռուբեն Արամիչին, օրինակ այն մարդիկ, ովքեր որ ոնց ճանաչում եմ, որոնք որ առընդհատ Ռուբեն Արամիչի հիշատակը հարգում են, ես կարծում եմ, որ այս պատվիրանի ներքո պետք է հասկանալ, ֆիզիկական ծնող չէ, բայց այսպես մարդկանց ճանապարհ ցույց տված, եւ հակառակը, ովքեր որ այդպես չեն անում, նրանք կարծում եմ նաեւ խախտում են այս պատվիրանը։ Մի սպանիր, ոչ միայն ֆիզիկապես սպանել, ի դեպ նաեւ Քրիստոսը դրա մասին խոսում, այլև այդ ֆեյքային հարցակումները այս պատվիրանի խախտում կարող են համարվել, եւ այլն, եւ այլն։ Ամենակարևոր իմ, ամենահետաքրքիր իմ տեսանկյունից, իմ կարծիքով պատվիրանին ասանք, դա քո հարևանի դեմ սուտ վկայություն միտուր 9-րդ պատվիրանն է, ես կարծում եմ, այստեղ մի հետաքրքիր պարզաբանում պետք է տա։ Տեսեք, նույն Աստվածաշնչում հաճախ կտեսնեք, չէ՞, մերձավոր, հարևան, եղբայր, քո եղբորը ես ինչ մի արա, քո հարևանին, քո մերձավորին, քո ուրեմն եղբորը, այսպիսի ձևակերպումներ։ Քրիստոսի, Իսուս Քրիստոսի առարկի, կամ այն ինչ որ նա այն առաքելությունը, որ նա ուներ, երևի առանձնահատկությունն է, որ շատ քիչ մարդ կարող է հասնել այն աստիճան, որ ամբողջ մարդկությունը համարի իր մերձավորը, այսպես ասենք։ Մենք բոլորս շատ հերոյ ենք դրանից։ Մենք ունենք մեր մերձավորների խումբը, եւ ով ինչ ուզում է ասել, չի կարող մարդ նույն կերպ վերաբերվել իր մերձավորին եւ օտարին։ Դա կարող է առաջ երթին ընտանիքն է, հետո արդեն ավելի լայն շրջանակն է, օրինակ ազգը կարող է լինել, այսօր մենք շատ վատ վիճակում ենք, բայց հիշեք այն լավ ժամանակները, մի 5-6 տարի առաջ, երբ որ այլ աշխով ենք նայում, եւ այստեղ խոսքը դրա մասին է մեծ հաշվում, եւ խոսքը դրա մասին է, որ դու պետք է եւ կարող ես ունենալ մի վարքականոն քո մերձավորների նկատմամբ, օրինակ ազգի նկատմամբ, այստեղ հրեաների մասին է խոսքը, եւ այս պատվիրանը ի սկզբանե նախատեսված չի եղել այլ ազգիների համար, որոնք տշնամի են դիտվել, եւ այլ վարքականոն ուրիշների հետ հարաբերություններում ի սկզբանե։ Ժամանակի ընթացքում իհարկե դա փոխվել է, ժամանակակից պետությունները ունիվերսալիզացվել են, բայց գաղափարը սա է եղել՝ մերձավոր, հարևան, եղբայր, դա վերաբերվել է հրեա ժողովրդին։ Եվ մի քիչ դժվար է ասել այսօրվա աշխարհը այս մոտեցումը որ ունի, այո, իրավաբանության տեսանկյունից է, բարերականության տեսանկյունից է, պես է թե չէ։ Կարծում եմ յուրաքանչյուրս կարող ենք մտածել, մենք կարող ենք արդյոք նույն աչքով նայել, մոռանանք դեռ այս սուտ վկայություն տալու մասը, նույն աչքով նայել մեկ այլ, օրինակ ազգի ներկայացուցիչին եւ մեր ազգի ներկայացուցիչին։ Մենք այն մարդիկ, որոնք այսօր մեր երկրի ղեկավարումն են, իրականում ասում են խաղաղության տարաշրջանը, այս ունիվերսալիզմի կարողներն են, որ բայց դա հողից կտրված մոտեցում է։ Իմ պատկերացմամբ գուցե լավ կլիներ, գուցե լավ կլիներ, բայց չի կարող այդպես լինել, որովհետև մենք որպես կենթանի երեխաներ ունենք այդ մեր մերձավորների շրջանակը, որոնց նկատմամբ մենք ունենք ավելի մեծ պարտավորություններ, ուզած չուզած, առնվազն բարոյականության դաշտում, եւ նաեւ պարտականություններ։ Եվ երբ որ տեսնում ենք, որ այդ մարդիկ ինչ-որ բան են խախտում, մենք ավելի մեծ իրավունք ունենք եւ նաեւ պարտականություն ունենք հետ բերելու այդ մարդկանց, քան ինչ-որ օտարի։ Ասենք օրինակ, որ օտար մեկը հանրային բարոյականության սկզբունքներ է խախտում, այ մեզ պետք է։ Բայց եթե մեր հարազատն է, մենք ընկերն է ինչ-որ, մենք ինչ կանենք, մենք ունենք բարոյական պարտավորություն գնալ այդ մարդու հետ խոսել, չէ՞, ասել եղբայր, ինչ ես անում։ Կարող է այս պահին քեզ թվում ա թե, բայց չէ, մի արա այդպես։ Այսա հետաքրքիր մոտեցում է նույնիսկ պատվիրանների մասշտաբի տեսանկյունից, մասշտաբը որն է։ Կարող ենք խոսել այո ողջ մարդկությունն է, եւ երևի Քրիստոս, ոչ թե երևի, այլ Քրիստոս հասել է այդ մակարդակին որպես ողջ մարդկության համար փրկագործությունը, իր զոհաբերությունը, դա այնպես չէ, որ հրեաների համար էր։ Եվ այդտեղ էր երևի խնդիրը, որ հրեաները պատկերացնում են, որ Քրիստոս իրենց համար պետք է գա Մեսիան, բայց Քրիստոս եկավ ողջ մարդկության համար։ Այդ
վարձունքին մոտեցել են շատ սրբեր, բարեկացին, կարդում եք Մատյան ողբերգության, տեստում եք մարդը Աստծո հետ է խոսում, հայկականության հարց էստեղ չկա, իսկ ոչ թե հայն է խոսում Աստծո հետ, այլ մարդն է խոսում Աստծո հետ, մեր սրբերից երևի լավագույն օրինակը նարեկացին է, այլ ազգեր սրբեր ունեն, որոնք որ նույն կերպ, բայց սովորական մարդուս դա պահանջելը դժվար է, սովորական մարդը ունի իր մերձավորները. Եվ հիմա վերադառնալով սուտ վկայություն չտարուն, սա շատ կարևոր է, որ ցավոք սրտի մեր ամենամեծ պրոբլեմը երևի այս պատվիրանների հետ սրա մեջ է, մարդիկ պատրաստ են սուտ վկայություններ տալ, մարդիկ պատրաստ են վկայություն չտալ, իմանալով, որ ինչ-որ մի անմեղ մարդ նրա համար գնալու է, դատվելու է, ու առհասարակ այս գաղափարը, դատարանի գաղափարը, որ այս պատվիրանով է ներմուծվում այս 10 պատվիրանների սահմանադրության մեջ, կամաց-կամաց զարգացվելով բերել հանգեցրել է նրան, որ դա դարել է կարևորագույն ամորտիզատոր վեճերի լուծման ձև։ Մենք ցավոք սրտի այն մեր ամենամեծ խնդիրը երևի սա է։ Մեր ամենամեծ խնդիրը այդ պատվիրանների մասով ես կհամարեի հենց այստեղ։ Ես կհամարեի հենց այստեղ։ Այսքանով կարծում եմ կարող ենք ավարտել նրանով, որ մեր մշակույթի մեջ այս 10 պատվիրանները արկա են եղել։ Մեր մշակույթը ունեցել է այս 10 պատվիրանները։ Եվ մեր 11-12-րդ դարի, բայց 12-13-րդ դարի մարդահարավելցին է անդրադարձել։ Մխիթար Գոշի դատաստանագրքի մեջ կարմիր թելով անցնում է այս 10 պատվիրանների գաղափարը։ Ասում է, այսինչին մենք գողերի պես պետք է դատենք, այսինչին սպանողների պես պետք է դատենք, այսինչին ուրեմն շնացողների պես պետք է դատենք, այս դասական առումով չէ, լայն առումով է մեկնաբանում, հորն ու մորը չպատվողներին կամ վիրավորողներին, ասում է, երկու մեղք են գործում, մեկը Աստծուն են, ուրեմն անարգում, մյուսը ծնողներին, առաջի պատվիրանը և 5-րդ պատվիրանը, դրա թե մեկ անգամ երկու անգամ են մահվան արժանի, Գորշի դատաստանագրքից։ Այսքանը հուսով եմ, որ հետաքրքիր կլինի, նաև կուզենայի, որպեսի ինչ-որ բանավեճ լիներ, եթե անհրաժեշտություն լինի, կարող եմ նույնպես այսպես շարունակել այս թեման, որտեվ այս թեման անծայրացիր է, կարող ենք հավերժ սրա մասին խոսել։ Հաջողություն բոլորին։